Robert Karaki tiv mek mishnakak dprotses mez urartu futbolayn akumtimetsin vorpisi oknenk irents marza hakustov guykov menk oknetsirov oknetsin yekank aystegh yev aynish tesank iharke shat urakhatsrets mez aprelov ayspisi djvar paymannerum sahmanamnar shorjanum yerekhanere aprum en futbolov yev shat kens urakhar husank hetakayum nempes kaoganank oknel yev yerekhanerin futbolayn ast dramadrutyun. Շատ հիանալի միջոցառում է կազմակերպել մեր ակումբը ու շատ մեծ հաճույքով մասնակցում ենք։ Միանշանակ այսպիսի միջոցառումները շատ-շատ են պետք ու միայն օգուտ են երեխաներին, քանի որ նրանց այսպիսի ուրախությունը, այսպիսի, չգիտեմ, դաժե մի քանի ժամով էս իրանց խանդավառությունը, այդ շատ-շատ մեծ բան է տալիս ու հուսամ ես բոլոր այն նվերները, որ մենք բերել ենք, նրանց կօգնեն, որ կոնկրետ հենց ֆուտբոլում զարգանան, քանի որ մենք համոզված ենք մարզերով ունենք շատ-շատ տաղանդավոր երեխաներ ու շատ-շատ լավ կլինի, որ այս երեխաները աճեն ու հետագայում դառնան լավ ֆուտբոլիստներ։ Ես մեծ տպավորություն ստացա նախ եւ առաջ եւ ուզում եմ նախապես իմ խորին շնորհակալությունը հայտնեմ ուրարտու ֆուտբոլային ակումբին, ողջ անձնակազմին, ղեկավարությանը, ձեզ բոլորիդ։ Մեծ տպավորություն ստացա այդ ամենից, իմ երեխաները նույնպես շատ մեծ ուրախություն պարգևեցի երեխաներին, իմ երեխաները նույնպես մեծ տպավորություն ստացան, ինձ ցանկությունս կլինի, որպեսզի մենք միշտ համագործակցենք ուրարտու ֆուտբոլային ակումբի հետ։ Մենք զարգացնենք այստեղ ուրարտու ֆուտբոլային ակումբի ակադեմիայի համար լավ ֆուտբոլիստներ, մանկապատենական լավ սաներ, որպեսզի մենք մեր համագործակցությունը ավելի հաստատուն, ավելի երկարատև մնա եւ մեր երեխաները նույնպես այցելեն ձեր ակադեմիայում ուսանելու, շարունակելու իրենց ֆուտբոլային կարիերան։ Շատ շուտվանց ենք սպասում ես հաճելի անակնկալին, երեխանները մեծագույն սիրով ու սպասումներով էին իրոք սպասում և կարծես թե մի տոն դարձավ, ինչպես դուք հասկացաք, մեզ շատ հաճելի էր, շատ գովելի էր ձեր մուտքը, մեծագույն հաճույքով ընդունեցինք և մեծագույն տպավորություններով ձեզ ճանապարհում ենք, բայց նորից հանդիպելու հույսով, ակնկալիքով։